Սուպերբոլի ժամանակ ցուցադրված ավտոարտադրող Hyundai-ի ընկերության այս գովազդային հոլովակում բնավեր ավտոմեքենաներ չկան։ Դրանց փոխարեն ընկերությունը պատմում է քաղցկեղը հաղթահարած մարդկանց մասին։ Այս հոլովակի միջոցով Hyundai-ի ընկերությունը ընդգծում է ոչ թե իր ավտոմեքենաները, այլ դրանց վաճառքից ստացված հասույթից քաղցկեղի բուժմանը հատկացված բաժինն ու դրա նշանակությունը։ Տեսահոլովակը ցույց է տալիս, թե ինչպես են մարզադահլիճ մտնող այն մարդկանց, ովքեր Hyundai-ի ավտոմեքենաների բանալիներ ունեն, տանում մի կողմ իբրև թե հավելի ուսուցումների, սակայն իրականում նրանց տանում են մի սենյակ, որտեղ քաղցկեղից բուժված անձինք շնորհակալություն են հայտնում նրանց Hyundai-ի ավտոմեքենա գնելու համար։ Սակայն Hyundai-ն միակը չէր, որը ապրանքը գովազդելու փոխարեն կենտրոնացել էր ընկերության մարդասիրական գործունեության վրա։ Գարեջի Բադվայզեր ընկերության գովազդային տեսահոլովակում ներկայացված էին ընկերության Ջորջիա նահանգի գործարանի իրական աշխատակիցները։ Հոլովակում ցուցադրվում է, թե ինչպես են նրանք շշերի մեջ մաքուր ջուր լցնում եւ ուղարկում 2017 թվականին փոթորիկներից եւ ջրհեղեղներից տուժած նահանգներ։ Այս տեսահոլովակի միջոցով նրանք ընդգծում են, որ մոտ 3 միլիոն շիշ ջուր են ուղարկել այն տարածքներ, որտեղ խմելու ջրի սուղ պակաս կար։